ove Christos, և ինչ ես սպասում նրանից։ Ով է Քրիստոսը քեզ համար։ Այսօր Տեր ուզում է մտնի մեր Երուսաղեմի մեջ։ Ով է Քրիստոսը քեզ համար։ Ինչպես ճանաչենք Քրիստոսին։ Ինչպիսին է նա։ Երբ որ Տերը գալիս էր Երուսաղեմ, երբ որ մուտք էր գործում Երուսաղեմ, բոլորը ցնծությունով բացականչում էին. Օրհնյալ լինի Տիրոջ անունով եկող։ Բայց մեկ շաբաթ անց այդ նույն մարդիկ աղաղակում էին. Խաչեք, խաչեք նրա։ Երբ որ Պիլատոսը ասում էր, մեղք չեմ գտնում իրա վրա, բաց թողեմ, ում բաց թողեմ, այս մարդասպան Բարաբային, թե Հիսուսին, որ թագավոր է անվանվում, հրեաների թագավորին, այդպես էլ գուցե կիսածաղրական անվանում էր, ում բաց թողեմ, այս մարդը անմեղ է, տոն է ձեզ, տոնին, ինչ որ մեկին բաց թողեմ ձեզ համար։ Ժողովուրդը բացականչում էր Բարաբային, Հիսուսին խաչիր։ Այդ նույն ժողովուրդը ընդունել էր նրան։ Ով է Քրիստոս քեզ համար։ Ով է Քրիստոս քեզ համար։ Ինչպիսին է նա։ Եկեք թույլ տանք, ես սիրում եմ, որ Աստվածաշունչը ինքն է պատասխանում այս հարցին։ Ինչպիսին է ինքը իրեն ներկայացնում Տերը։ Հովանեսի 8:46-ում Տերն ասում էր. «Ձեզնից ով կարող է ինձ մեղքի համար հանդիմանել»։ Այլ խոսքերով ասում էր. «Ես մեկն եմ, ով ամբողջ մարդկությունից տարբերվում է նրանով, որ մեղք երբեք չեմ գործել»։ 8:29-ում Հովանես 8:29-ում գրված է, որ «Ես միշտ հոր կամքն եմ կատարում»։ Ես միշտ հոր կամքն եմ կատարում։ Ով կարող է ասել, որ միշտ հոր կամքն է կատարում։ Միայն նա, ով երբեք մեղք չի գործում։ Ով կարող է ասել, որ միշտ հոր կամքն է կատարում։ Միայն Քրիստոս։ Ով է Քրիստոս քեզ համար։ Նա ասում էր, ես եմ աշխարի լույսը։ Նույն Հովանեսի ավետարան 8-րդ գլխի 12-րդ խոսքն է սա։ Ով իմ հետևից գա, նա խավարում չի քայլի, այլ կյանքի լույսը կընդունի, ես աշխարի լույսն եմ, ես մեկն եմ, ով մարդուն կարա իրա խավարից անի։ Խավար, մի պահիշենք ամեն մեկս մեր կյանքի խավարը։ Խավար, այն ժամանակ, երբ որ մեռնելը ավելի լավ է լինում, քան ապրելը, երբ որ ասում ես, երբ պիտի վերջանա այս իրավիճակը։ Քրիստոս ասում է, ես եմ լույսը, ես եմ, որ քեզ հանելու եմ խավարից, ես եմ։ Երբ որ զարմանում էին հրեաները այս խոսքի վրա, ասում էին, դու ով ես, մեր աչքի առաջ ես ծնվել, մեծացել, ասում էր, ես լավ չեք ճանաչում, ես Աբրահամից առաջ եմ կայ, ինչու Աբրահամի հետ համեմատում, որովհետև Աբրահամը հրեաների համար չափանիշ էր, հավատքի հայր եւ այդպես էլ կա, բայց Հիսուսն ասում էր, ես Աբրահամից առաջ կայ, ով է Քրիստոս քեզ համար։ Եկեք Եսայա մարգարությունից մի հատված կարդանք, որ ճշտենք, վերջնական ամեն մեկս մեզ համար ճշտենք այս հարցի պատասխանը, ով է Քրիստոս ինձ համար։ Եսայա 43:10-ում կարդում ենք, դուք եք իմ վկաները, ասում է Տերը, և իմ ծառան, որին ես ընտրել եմ, որպիսի գիտենաք և հավատակ ինձ, և հասկանաք, որ ես եմ,
Ինձանից առաջ մի աստված չկազմվեցավ, եւ ինձանից հետո չի լինելու։ Ես եմ Եհովան, եւ ինձանից բացի այլ փրկիչ չկա։ Ուրիշ փրկիչ չկա, ասում Աստված։ Հետո եկել է մեկը ու ասում է. Ես եմ փրկիչը, ով ինձ հավատա, հավիտենական կյանք կունենա։ Այն Աստված, որ խոսում էր Եսայա մարգարեի շուրթերով, այդ Աստված մարմին էր հագել եւ եկել էր, ասում էր. Ես եմ աշխարհի լույսը, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ինչ եք մանգալիս, մարդիկ։ Ես եմ ճանապարհը, մոլորվել եք, ես եմ ճշմարտությունը։ Ձեզանից գնացել է կյանքը, ապրում եք, բայց ձեր ապրածը ապրածի նման չի։ Ապրում եք, բայց կյանք չկա ձեր մեջ։ Ես եմ կյանքը, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Եվ բոլոր են մարդկանց, ովքեր մտածում են, որ Հիսուսը լավ ճանապարհ է, բայց միակ ճանապարհը չի։ Այս խոսքերը գրված են Հովանեսի ավետարան 14:6-ում։ Ինքը ասում է. Ես միակ ճանապարհն եմ դեպի Հայր։ Ուրիշ ճանապարհ չկա, ոչ ոք հոր մոտ չի գնա, եթե ոչ ինձանով։ Ես միակ ճանապարհն եմ, ով է Քրիստոս Տերը քեզ համար։ Ես եմ բարի հովիվը, հոգատարության կարիք ունես, նայա բարի հովիվը, պաշտպանության կարիք ունես, նայա բարի հովիվը, ցամաքել ու չորացել ես, հոգևոր սննդի կարիք ունես, նայա բարի հովիվը, ով քեզ կտանի կանաչ մարգագետիններ, նայա բարի հովիվը, փրկություն ես փնտրում, ելք ես փնտրում։ Հովանես 10:9-ում գրված է. Ես եմ դուռը, քո իրավիճակից դուրս գալու, քո փրկության դուռը ես եմ, ես եմ կենթանի հացը, որ երկնքից իջել է, Հովանես 6:51։ Ես եմ սկիզբը եւ վերջը, ալֆան եւ օմեգան։ Նույն խոսքերը Տեր Աստված խոսում է Եսայա մարգարեի շուրթերից, ասում է. Ես եմ սկիզբը եւ վերջը, հենց այդպես էլ գրած է, ալֆան եւ օմեգան։ Եւ հայտնություն 1:7-8 խոսքերում կարդում ենք, որ Տեր Հիսուսն այդ խոսքերը ասում. Ես եմ սկիզբը եւ վերջը, ալֆան եւ օմեգան, ով է Քրիստոս քեզ համար։ Մարկոս 2:10-ում ասում է, որ ես իշխանություն ունեմ մեղքեր ներելու, եւ միայն Աստված ունի այդ իշխանությունը։ Հովանես 6:40-ում կարդում ենք, որ ինքը հավիտենական կյանք տվողն է եւ հարություն տվողը ինքն է։ Հովանես 11:25-ում ես եմ հարությունը եւ կյանքը, ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի։ Այս խոսքերը, գիտեք, կարան գան, ասեք, հետեւը պատա, չէ՞, կարաս մի բան խփես այս պատին ու ունկնի ներքև, կարաս դու այս պատը լինես, որ այս խոսքերը գան քեզ կպնեն ու ունկնեն ներքև, բայց կարաս դու այս խոսքերը վերցնես քո մեջ։ Այսօր Քրիստոս ուզում է հաղթական մուտք գործի քո կյանքի մեջ։ Ինչ պակասություն ունես, ինքը ասում է, ես եմ քո պակասությունները լրացնողը, դատարկություն ունես ներսումդ, միայն ես կարող եմ, քեզ թվում է, թե փողը կարա, ամուսնությունը կարա, չգիտեմ, խնջույքները ու խմիչքը կարա այդ դատարկությունը լրացնի, Քրիստոս ասում է, միայն ես եմ, որ կարամ լրացնեմ քո ներս, լցնեմ քո ներսի դատարկությունը։ Ով է Քրիստոս Տերը քեզ համար։ Նա այդ բարի հովիվը, որ մեզ սիրեց այնքան, որ իր կյանքը դրեց մեզ համար, ինքը գիտեր անգամ,
որ մեռնելու է մեզ համար, եւ հետո նաեւ հարությունը առնելու։ Հովանես 10:17-ում ա դա ասում, իմ կյանքը դնում եմ ոչխարների համար։ Ես իմ կյանքը դնում եմ, որպիսի կյանքի հացը ընդունեք, որպիսի իմ խաղաղությունը ընդունեք, որպիսի իմ փրկությունը ընդունեք, որպիսի լույսը ընդունեք, որպիսի այն բոլոր բաները, որ թվարկվեցի, որպիսի այդ դուռը բացվի ձեր կյանքում, որպիսի այդ ճանապարհի վրա կանգնեք, ես պիտի ձեզ համար, Տերն ասում, իմ կյանքը դնեմ, բայց ես մահացած չեմ մնալու, հարություն եմ առնելու։ Ղուկաս 18:31-33 խոսքերը, ես հիմա ամփոփ ասեմ, դուք եթե հետո ժամանակ ունենաք, ընթերցեք, ասում ա, որ պիտի կատարվի մարգարեների ասածը, եւ ինձ խաչելու են ձեր մեղքերի համար, բայց երրորդ օրը հարություն եմ առնելու։ Նա նաև խոստացավ, որ վերադառնալու է, վերադառնալու է, երբ որ նա վերադառնա, ազգերը ողբ են անելու։ Մատթեոս 24:27-31-ը, Մատթեոս 25:31-32 խոսքեր ասում է, «Փառքով գալու եմ եւ բաժանելու եմ մարդկանց, ոչխարներին մի կողմ, այծերին մի կողմ»։ Ինչու այս համեմատությունը անում Տերը։ Ո՞վ է Քրիստոս քեզ համար։ Ոչխարները նրանք են, ով իմ ձայնը լսում են, այծերը նրանք են, ովքեր ուզում են, ինչպես ուզում են, այդպես են ապրում։ Տեսել եք ոչխարների հոտը ոնց է գնում։ Խելոք, բոլորը համախմբված, որտեղ որ հովիվը առաջնորդում է իրանց։ Տեսել եք այծերը ոնց են գնում։ Այստեղ խոտ տեսավ, վազում է այնտեղ, այնտեղ տեսավ, գնաց այնտեղ, կեսը կարող է կողմ վազեմ, կեսը կարող է կողմ վազեմ։ Եվ Տեր ասում է, ես վերադառնալու եմ, երբ որ մարդի որդին փառքով եւ սուրբ հեշտակներով կվերադառնա, այն ժամանակ բաժանելու է մարդկանց երկու մասի։ Ո՞վ է Քրիստոս Տերը քեզ համար։ Ինչպիսին ես դու։ Ապրում ես արդյոք հնազանդության մեջ, թե ապրում ես այնպես, ինչպես քեզ է հարմար։ Ապրում ես իր հոտի գառան նման, թե ապրում ես այծերի նման, որոնք վազում են այն կողմ, որտեղ իրենց է հարմար, որոնք ջանք չեն անում իրենց կյանքում հնազանդություն բերելու։ Նա իր կյանքը դրեց, որ մենք փրկություն ունենանք։ Ո՞վ է Քրիստոս Տերը քեզ համար։ Գիտեք, անհնարին է անտարբեր լինել նրա հանդեպ։ Անտարբերություն ես չեզոք դիրքում եմ։ Ես ոչ այծերի մեջ եմ, ոչ գառների մեջ եմ, ես չեզոք դիրքում եմ, ես մարդ եմ, իմ համար ապրում եմ, Աստուն հարգում եմ, ունեմ իմ ընտանիքը, բարի մարդ եմ, չարություն չեմ անում, ոչ ոքի չեմ վնասում, իմ համար ապրում եմ, անհնարինը։ Քրիստոսի հանդեպ ունենալ չեզոք դիրք բացարձակապես անհնարին է։ Կամ դու ընդունում ես ու հնազանդվում, կամ դու ապրում ես քո ուզածով եւ ոչ թե հնազանդության մեջ եւ մերժում ես նրան, անհնարին է, անտարբեր, չեզոք դիրքում լինել Քրիստոսի հանդեպ։ Ո՞վ է Քրիստոս Տերը քեզ համար։ Եվ ինչ ես սպասում նրանից։ Հավատում ես, հավատում ես այն խոսքերին, որ ես կարդացի։ Չէ՞ որ փրկությունը հավատքով է, դու հավատում ես այս խոսքերին։ Մի ամբողջ քաղաք ցնծում էր եւ արմավենու ճյուղերով ողջունում, երկելով ու պարելով թագավորի առջև ցնծում էր եւ աղաղակում էին, Օֆսաննա, Օֆսաննա նշանակում է փրկիր մեզ հիմա,
փրկիր մեզ, սա հաղթական աղաղակ էր, սա Մեսիային դիմավորելու աղաղակն էր, սա Զաքարիա մարգարեության իրականացումն էր, որ ասում էր, որ քո թագավորը ձիու վրա չի մտնելու, ձիու վրա նստած չի մտնելու քաղաք, այլ էշի վրա նստած է մտնելու, հեզ ու խոնար է մտնելու, բայց նա թագավորը եւ Քրիստոս էշի վրա նստած մտնում էր Երուսաղեմ եւ մարդիկ աղաղակում էին, Օֆսաննա, օրհնյալ լինի Տիրոջ աննով եկողը, ճուղերը, արմավենու ճուղերը եւ իրենց հանդերձները դնում էին այդ ավանակի ոտքերի տակ, որի վրա նստած էր Տերը։ Ինչու էին նրանք այսպես աղաղակում, ինչու էին ուրախացել, գիտեք, դրանից առաջ տեղի էր ունեցել Ղազարոսի հարություն, 4 օրվա մահացածը հարություն էր առել եւ լուրը տարածվել էր, հարություն տվողն է գալիս։ Գիտեին Քրիստոսի արած հրաշքները, հիշում եք, 5000-ին կերակրեց, հիմա էլ մահացածին է հարություն տվել, ինքնա որ կա մեր Մեսիանը։ Երբ որ աղաղակում էին, Փարիսեցիները ասում էին, չես լսում ինչ են ասում, փակիր դրանց բերան, քեզ Մեսիայի տեղն են դրել։ Տեր ասեց, եթե իրենք լռեն, քարերն են աղաղակելու, որովհետև այդպես չասեց, բայց դա էր դուրս գալիս, հենց ես եմ որ կամ, ով է Քրիստոս Տերը քեզ համար։ Մարդիկ թագավորին էին սպասում, բայց ինչի համար, որն էր նրանց ակնկալիքը Քրիստոսից։ Մարմնավոր ակնկալիք, ինչպես շատեր այսօր եկեղեցի են գալիս մարմնավոր ակնկալիքների համար, հույս ունեմ, որ ոչ դուք, գամ որ գործերս լավ լինի, գամ որ բժշկվեմ, գամ որ օրհնվեմ, գամ որ չգիտեմ ինչ, այս երկրի հետ ամեն ինչ կապված, այս աշխարհի հետ ամեն ինչ կապված, եւ նրանք էլ դրա համար ուրախացել էին, հրաշքներ ենք տեսնում։ Ճիշտ հասկացեք ինձ, ես դեմ չեմ դրան, դրանք բոլորը խոստումներ են, որ Տիրոջը հավատացողը եւ պիտի օրհնվի, եւ պիտի բժշկվի, եւ այս երկրի վրա պիտի ապրի մի կյանք, Տերը խոստում ունի, գիտեք, նաեւ ֆինանսների առումով, ունենաս այնքան, որ քո կարիքները բավարարես եւ մի բան էլ ավելանա օգնելու համար։ Բայց արդյոք մենք սրա համար ենք Տիրոջը պաշտում։ Գիտեք, այստեղ մի շատ հուզիշ տեսարան կա, որի մասին ուզում եմ խոսել, ավելի շատ կարդալ, Ուկաս ցնծությունա, չէ, ընդհանրապես այս տոնը ուրախության տոնը, գիտեք, երբ որ մարդիկ ուրախանում են ու ցնծում են, թագավորը մտնում է քաղաք, երգում են, պարում են եւ ցնծության տոնը։ Բայց եկեք կարդանք այս տոնի մի հատվածը, Ուկասի ավետարան 19-րդ գլուխ 41-ից 42 խոսքերը։ Եվ երբ որ մոտեցավ, տեսավ քաղաքը, լացեց նրա վրա եւ ասեց. Եթե դու իմանայիր, գոնե այսօրվա օրը քո խաղաղության մասին, բայց հիմա ծածկվեց քո աչքերից։ Շատ տեղեր չկան Աստվածաշնչում, որտեղ Քրիստոս Տերը լաց է լինում։ Այս ցնծության պահին, որ ամբողջ քաղաքը, խոսքն ասում է, դղրդում էր, պատկերացնում եք, քաղաքը դղրդում էր, որովհետև բոլորը աղաղակում էին ուրախությունից, ցնծությունից, պայթում էր քաղաքը, Տեր Հիսուս լացեց սրտանց, ասեց, գոնե այս պահին հասկանայիր,
այն խաղաղությունը, որ քո համար պատրաստված էր, բայց քո աչքերը չտեսան, ծածկվեց քո աչքերից, ինչու Տերը լացեց, Տերը եկել էր խաղաղություն տալու Երուսաղեմին, Աստված այսօր եկել է քեզ խաղաղություն տալու եկեղեցի, Աստված այսօր քեզ, որ լսում ես այս խոսքերը, եկել է խաղաղություն տալու, դու կարող ես ցնծությունով ասես ալելույա, ինքը եկել է, բայց քո աչքերը իրան ինչպիսին ա տեսնում, ինչի համար, պատգամի վերնագիրը հիշում եք, ով է Քրիստոս Տերը և ինչ է սպասում նրանից, ինչ է սպասում նրանից, հիասթափվեցին այդ ժողովուրդը, Տերը գիտեր, որ ես, Տերը այդպիսի բաների չի հավատում, Եվ լավ կլնի, որ մենք էլ սովորենք, մարդկանց գովասանքին շատ մի հավատացեք. Ամեն ինչ ժամանակն է փորձում, շատ մի հավատացեք, մարդկանց են այն ճոխ խոսքերին, որոնք գուցե և սրտանց են. Ես հավատում եմ, որ այս ժողովուրդը սրտանց էր գոհանում Աստծուց, բայց հերիք էր. Որ Քրիստոս մտներ տաճար ու տաճարից մաքրեր, տաճարից վտարեր բոլոր առևտուրանողներին, արդեն քաղաքի մի մասը սկսեց ատել նրան։ Հետո մյուս մասը սպասում էր, որ այս թագավորը, որ մտավ, իրենց պիտի ազատի հռոմեացիների ստրկությունից, այդ հռոմեացիները գրավել էին իրանց երկիր, եմա թագավորն է եկել, հեսա կհամախմբվենք իրանց շուրջ, ու ես զավթիչներին դուրս կշպրտենք մեր երկրից, շատ մարմնավոր ակնկալիքներ, Քրիստոս ասեց, իմ թագավորությունը այստեղից չի, ես եկել եմ ձեր ներսը մաքրելու, ես եկել եմ ձեզ փրկության առաջնորդելու, Ես չեմ եկել ձեր մարմնավոր թագավորը լինելու, ես եկել եմ ձեր հոգևոր թագավորը լինելու, իմ թագավորությունը այս աշխարհից չի։ Քաղաքի մյուս մասն էլ հիասթափվեց, ով է Քրիստոս Տերը քեզ համար։ Ես այնքան մարդկանց եմ տեսել, որ ասում են, էլ եկեղեցի չեմ ուզում գամ, ասում եմ ինչու, դե որովհետև Իմ կյանքը, ոնց որ գալիս եմ չի օրհնվում, իրավիճակս էլ չի փոխվում, ինչ իրավիճակ, դե եմ որ դժվարությունները կա կյանքի տենց էլ մնում ա, էլ խի եմ գալի եկեղեցի, է հա ճիշտ ես անբա, որ ես աշխարհի համար ես գալիս, գրված ա, եթե մեր հույսը Աստծո վրա միայն այս աշխարհի համարը, բոլոր մարդկանցից ողորմելի ենք որովհետև Քրիստոս Տերը մեզ համար մեր կախարդական փայտիկն է ընդամենը, որ մեր ցանկությունները կատարի, բոլոր մարդկանցից ողորմելի ես դու, սա իմ խոսքերը չի, որ վիրավորական հնչի, սա Աստվածաշնչի խոսքերն է, բայց սա գուցե դառը, բայց ճշմարտությունը, ով է Քրիստոս քեզ համար, ես եկել եմ քեզ խաղաղություն տալու, ես եկել եմ քո կյանքից մեղքը հեռացնելու, քո տաճարը սրբելու, քո կյանքի բոլոր խնդիրների արմատը քո կյանքում առկա մեղքն է, որից դու չես կարողանում ազատվել, ես եկել եմ քեզ դրանից ազատելու, ես եկել եմ քո փոխարեն քո մեղքի պարտքը վճարելու, քեզ մեղքի կապանքից ազատելու, քեզ իմ սուրբ հոգով մկրտելու, ես եկել եմ որ դու կյանք ունենաս, հավատաս ինձ, դառնաս իմ աշակերտը, իմ հետևից գաս, իմ հետևորդը լինես ու կյանք ունենաս, լացում էր Երուսաղեմի համար, որովհետև ես են ժամանակվա ժողովուրդը և ես ժամանակվա ժողովրդի մեծ մասը, այդպես էլ չի հասկանում, թե ինչ էր Տերը լացում, Մարգարեներ կոտորող, քեզ իմ ծառաներին ուղարկեցի,
որ իրանք քեզ խրատեն, դու փոխանակ իրանք խրատը լսես, ասիր, մենք գիտենք ճիշտ ապրելու ձևը։ Պատկերացնում եք, հիմա ինչ որ մեկը լսում է, ասում է, ես գիտեմ ճիշտ ապրելու ձևը։ Դուք ուրիշ բան եք ասում, մենք ուրիշ բան չենք ասում, մենք ասում ենք այն, ինչ որ գրված է Աստվածաշնչում։ Իսկ դու չգիտես ճիշտ ապրելու ձևը։ Գիտես այնքան, որքան Երուսաղեմը այն ժամանակ, որովհետև եթե մեր ճիշտ ապրելու ձևը տարբերվում է Աստվածաշնչի ասածից, ուրեմն մենք սխալվում ենք, կամ մենք մեզ Աստվածաշնչից բարձր ենք կարծում։ Հիմա հասկանում եք, որ անհնար է Քրիստոսի հանդեպ լինել անտարբեր, չեզոք դիրքում, ինք ասեց, երբեք, մոռացեք, ուզում ես եղի հինդուիստ, բուդդիստ, աթեիստ, մուսուլման, ով ուզում ես եղի, կամ քեզ քրիստոնեական մշակույթի մեջ մեծացած ու քրիստոնյա կարծող մեկը, ով ուզում ես եղիր, եթե ես չդառնամ քո կյանքի տերը, եթե ես չլինեմ քո թագավորը, դու հոր մոտ չես գնա, կգամ մի օր, կբաժանեմ մարդկությանը, եւ դու կլինես այծերի մեջ, որովհետև դու այդպես էլ հովվի ձայնին չլսեցիր, որ իրա ուզածով ապրես, այլ քո ուզածով ապրեցիր։ Իսկ կարդացեք Մատթեոս 25-րդ գլուխը, տեսեք, որ այծերին ուղարկում է կրակել լիճը, հետն էլ զգուշացնում, ասում է, բայց ես կրակել լիճը մարդկանց համար չէի ստեղծել, ստեղծել էի սատանայի ու նրա հրեշտակների համար, բայց դուք որոշեցիք այծերի խմբի մեջ լինեք, այլ ոչ թե ոչխարների, որ լսում են իմ ձայնը եւ հնազանդվում։ Ո՞վ է Քրիստոս Տերը քեզ համար։ Նա եկել էր մարդկանց խաղաղություն տալու, բայց մարդիկ հրաշք էին սպասում, ասում էին, տենաս, այն որ Ղազարոսին հարություն տվեց, այն որ 5000-ին կերակրեց, տենաս ստեղ էլ տենց մի հրաշքանի տենանք, ուրախանանք, եկեղեցին դարձել է բանի տեղ, այդ ինչ են ասում, զվարճանքի տեղ, եկեղեցին զվարճանքի տեղ չի, եկեղեցին հոգևոր սնունդի տեղ, հովիվն ենց լավ քարոզեց, ես ինչ լավ ժամանակ անցկացրեցինք, հովիվն լավ է քարոզում, երբ որ քո կյանքն է փոխվում, ոչ թե դու քեզ լավ ես զգում, գուցե շատ վատ զգաս, գուցե հիմա մեկի կյանքում մեղք կա, եւ գուցե ինքը գիտի, որ դեռ այծերի խմբի մեջ է, հիմա էլ ես հովիվը համեմատություն է անում ու ասում է, եթե դու չես հնազանդվում Աստծուն, դու այծերի խմբի մեջ ես, եվ ինքը շատ վատ է զգում իրան, մտքի մեջ էլ կարող ենց ինչ ասես ասում է, բայց հետո գնում է այստեղից, հասկանում է, որ սա իմ խոսքերը չէր, այդ արման եղբայրը, որ խոսում էր, իրա խոսքերը չէ, լի մի հատ բացեմ կարդամ, էսի Տեր Հիսուսի խոսքերն է, ես չեմ կարող անտարբեր լինեմ իրա խոսքերի հանդեպ, կամ պիտի հավատամ եւ դառնամ իր աշակերտը, կամ հասկանամ, որ իրա թշնամին է, հա ինքը թշնամիներին էլ է սիրում, այնպես չի, որ թշնամիներին չի սիրում, թշնամիներին ուզում է դարձնի աշակերտ, է ով թշնամի չէր, գրված է, երբ որ մենք մեր մեղքերի մեջ մեռած էինք, երբ որ մենք թշնամի էինք Աստծուն, Աստված սիրեց ու ողորմեց մեզ եւ իր աշակերտները դարձրեց, բայց եթե մնանք թշնամի, եթե մենք չապաշխարենք, նա եկել է մեզ խաղաղություն տալու, այսօր մեր մտածելու օրն է, սիրելիներ, ով է Քրիստոս Տերը մեզ համար, այսօր մեր մտածելու օրն է, նա, ես չեմ ուզում, որ այստեղ, ես գիտեմ, որ այստեղ ներկա է, եւ ես չեմ ուզում, որ այստեղից լացելով հեռանա, ես ուզում եմ, որ ուրախությամբ հեռանա, ես ուզում եմ, որ մեզանից ամեն մեկի կյանքում, չգիտեմ քանի տարվա հավատացյալ ես, առաջին անգամ ես եկել, թե ով ես, ինչ դիրք ու պաշտոն ունես, թե կորցրել ես ամեն բան ու էլ ոչինչ չունես, դա չի էականը, էականը քո վերաբերմունքն է Քրիստոսին, ով է Քրիստոս Տերը քեզ համար։
Նա եկել էր հավիտենական կյանք տալու ամեն հավատացողին, բայց մարդիկ այս կյանքը լավ ապրելու համար էին գնում նրա մոտ. Ով է Քրիստոս Տերը քեզ համար և ինչ ես սպասում նրանից։ Ես ուզում եմ այդ մարգարեությունը կարդալ Զաքարիայի 9-րդ գլխից, ինից 17-ը, ինից մինչև վերջ, որովհետև մենք միայն 9-ին ենք կարդում, հիմա ես կարդամ 9-ին։ Մեծապես ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ցնծությամբ աղաղակիր, ով Երուսաղեմի աղջիկ, ահա քո թագավորը գալիս է քեզ մոտ, նա արդար ու փրկագործ է, հեզ և էշի վրա հեծած, այսինքն էշի ձագի, ավանակի վրա։ Ես Զաքարիա 9:9 հրաշալի է, և սա տեղի ունեցավ այդ օրը, որ մենք տեսնում ենք, որ Տերը մտավ Երուսաղեմ էշի վրա հեծած, բայց ուզում եմ շարունակությունը կարդալ, նորից կարդամ 9:9 և շարունակությունը, և տեսնենք ինչի մասին է խոսքը։ Մեծապես ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ցնծությամբ աղաղակիր, ով Երուսաղեմի աղջիկ, ահա քո թագավորը գալիս է քեզ մոտ, նա արդար ու փրկագործ է, հեզ և էշի վրա հեծած, այսինքն էշի ձագի, ավանակի վրա, և պիտի բնաջին ճանեմ կարգը Եփրեմից և ձին Երուսաղեմից, և պիտի փչանա պատերազմի աղեղը, և նա խաղաղություն է խոսելու ազգերին, և նրա իշխանությունը պիտի լինի ծովից մինչև ծով և գետից մինչև երկրի ծայրերը։ Քո էլ ուխտի արյունով թող տվի քո գերիներին այն գուբից, որի մեջ ջուր չկար։ Տեսեք, ասում է, մի կողմից էշի վրա հեծած է գալիս, մյուս կողմից կարգն ու ձին վերացնելու է։ Ինչի մասին է խոսքը։ Ժողովուրդը ձիու վրա հեծած թագավոր էր սպասում, որը խորհրդանշում է այս աշխարհի իշխանությունը, բայց էշի վրա հեծած թագավորը խորհրդանշում է հոգևոր իշխանությունը, որովհետև այնտեղ, հիշում եք Տերը ինչ էր ասում, ասում էր ձեր միջի ամենամեծը նա է, ով բոլորին ծառայ է, ով ամենահեզն է, նա ամենամեծ օծություն ունի, ով ամենախոնարհն է, նա ամենահաջողվածն է, հակառակն էր, և այս մարգարեությունը ասում է կարգը և ձին վերացնելու եմ, պատերազմ չեք անելու, խաղաղություն է լինելու էստեղ, շարունակությունը, ետ դարձեք ամրոցը, և հա շատ կարևոր էր, որ ուխտի արյունով գերիներին գուբից ազատելու է, որ մենք Սատանայի այդ գուբի մեջ գերիներ ենք, Քրիստոսի ուխտի արյունը մեզ ազատել է, և ամեն հավատացողին ազատում է, այսօր էլ ազատում է։ Եթե ինչ-որ մեկը մտածում է, որ ինքը խորը փոսի մեջ է, որից ելք չկա, որ Սատանան իրան այնտեղ գուբի մեջ պահել է, վրենել հազարատ քար է շարել, ելք չկա, Քրիստոսի ուխտի արյունը այդ գերուն, այդ ստրուկին, որ Սատանայից ստրկացված ու այդ գուբի մեջ պահված, իրան ազատ արձակում։ Ահա հրաշալի մարգարեություն, բայց շարունակենք կարդալ։ Ետ դարձեք ամրոցը, ով հույսի գերիներ, այսօր էլ եմ ծանուցանում, թե կրկնապատիկ եմ վճարելու ձեզ, որովհետև Հուդան պիտի ինձ համար լարեմ իբրև աղեղ, և պիտի լցնեմ Եփրեմին, և քո որդկանցը պիտի գրգռեմ, ով Սիոն, քո որդկանց վրա, ով Հունաստան, և քեզ պիտի զորավորի սուրի պես շինեմ, և Տերը պիտի երևա նրանց վրա, և կայծակի պես պիտի դուրս գա նրա նետը, և Տեր Եհովան պիտի հնչեցնի փողը, և պիտի գնա հարավային մրրիկներով, զորած Տերը պիտի պաշտպան լինի նրանց վրա, և նրանք պիտի սպառեցնեն և ոտնագող անեն, իբր պարսակարեր, և պիտի խմեն ու աղմուկ անեն գինիի պես, և պիտի լցվեն տաշտի պես, ինչպես սեղանի անկյունները, և այն օրը նրանց Տեր Աստվածը պիտի փրկի նրանց իր ժողովրդի հոտի պես, որովհետև իբր թագի քարեր պիտի պսպղան
նրա երկրի վրա։ Հավատացյալներ, ովքեր այս թագավորի ուխտի արյունով փրկագնված կդառնաք, դուք զինվորներ եք դառնալու և գնալու եք գրավելու եք ազգերը, և նա ձեզ հետ է լինելու, և դուք հաղթող եք լինելու, և պիտի դուք ենքան թանկագին եք լինելու, որ համեմատվումը թագի վրայի թանկարժեք քարերի հետ, որովհետև ինչ մեծ է նրա բարությունը և ինչ մեծ նրա գեղեցկությունը, ծորենը երիտասարդներ և քաղցուն գույսերը բուսեցնելու, պտխաբեր է դառնալու երկիրը, ով է Քրիստոս Տերը քեզ համար։ Այս աշխարհի սերը և իշխանությունը կործանվելու է, մեր բոլոր անհաջողությունները, մեր բոլոր խնդիրները, մեր բոլոր, մեր կյանքի ողջ խավարը նրանից է, որ այս սրտի մեջ աշխարհի սկզբունքներն են բնակվում, որ այս սիրտը ուզում է աշխարհի ցանկությունները բավարարվեն իր կյանքում, Տեր ասում է, ես եկա, որ այստեղից հանեմ դա, որ խաղաղություն բերեմ քեզ, խաղաղություն, որ ուրիշ ոչ մի տեղ չես գտնի։ Երուսաղեմի համար լացում էր, իսկ ինձ և քեզ համար ինչպիսին է Տիրոջ վերաբերմունքը հիմա, ինքը տեսնում է մեր սիրտը, տեսնում է քեզ, որ լսում ես, ինչպիսին է։ Եթե դու Քրիստոսին հավատացել ես, որ հեշտ կյանք ապրես, քեզ պիտի հիասթափեսնեմ։ Այդպիսի բան ես չեմ տեսնում Աստվածաշնչում, գրված է հակառակը, գրված է բազում չարչարանքներով մենք պիտի մտնենք երկնքի արքայություն, և գրված է այս ճանապարհը նեղա ու դժվարին, բայց գրած է չվախենաք, ես հաղթել եմ աշխարհին, և ես ձեզ հետ եմ լինելու մինչև աշխարհի վերջ, և չեմ թողի քո կյանքում մի փորձություն գա, որը քո ուժերից վեր կլինի, և անգամ եթե քո կյանքում վատ բաներ էլ պատահեն, դու, որ ինձ սիրում ես, այդ վատ բաները շուռ եմ տալու ու դեպի բարին եմ ամեն բան ծառայեցնելու։ Չվախենաս, մենք չենք կարող նրա հանդեպ անտարբեր լինել։ Էշի վրա նստած թագավորը կործանելու է կառքը և ձին։ Որքան շատ մարդիկ կան դեռ, որ չեն ճանաչում այդ հեզ թագավորին, որը կյանք և խաղաղություն տվողն է։ Մարդիկ կյանք և խաղաղություն են փնտրում, ասում են, գնանք այստեղ կյանք անենք, գնանք այնտեղ կյանքներս լավ կլինի, գնում են ու տեսնում են, չկա, եղածն էլ կորցնում են։ Գնա, էսի ունենանք խաղաղություն կունենանք, որ մեր բանկային հաշվում էս թիվը լինի, խաղաղ կլինենք, որ տուն ունենանք, ամուսնություն ունենանք, ես ունենանք, են ունենանք, խաղաղ կլինենք, ունենում են ու տեսնում են, չկա, Քրիստոս է խաղաղությունը, Քրիստոս է կյանքը, կյանքը և խաղաղություն այս աշխարհի հաճույքների մեջ չի, և ոչ էլ հաջողությունների։ Ովքեր էին Տեր Հիսուսին խաչեք աղաղակողները, ինչու էր Տեր Հիսուսը լացում Երուսաղեմի վրա, ով է Քրիստոս Տերը քեզ համար, և ինչ ես ակնկալում ու սպասում նրանից։ Լսեք Տիրոջ խոսքերը, լսեք ես խոսքերը, ու ամեն մեկս թող հարցնի, հավատում է թե չէ։ Ասում է, ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի, մենք ասում ենք, որ մեռը, էլ ինչ, դու հավատում ես Քրիստոսին։ Ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի, ասում է, ձեզ իմ անունի համար կհալածեն, անգամ կսպանեն, բայց ձեր գլխից մի մազ չի պակասի։ Հասկանում եք ով է թագավորը, հասկանում եք մեր ուշադրությունը ես կյանքից շեղումը
նորմալ տրամաբանություն ունեցող մարդը ասում է, որ ինձ սպանեն, էլ գլխիցս մասկը պակասի, թե չի պակասի, ինձ ինչ, բայց Տեր Հիսուս ուրիշ բան ասում, դու հավատում ես նրան, ինքը ասում է, այս կյանքը մեր քննությունն է, իրական կյանքը սրանից հետո է, եւ եթե դու այստեղ ինձ ընդունես, դու ընդունես այն խաղաղությունը, որ ես բերել եմ քեզ համար, այն կյանքը այսօր ընդունում ես քո մեջ, իսկ եթե ինձ չընդունես, դու թեև երկրային չափանիշներով ապրում ես, բայց շատ կներեք, ինքը այդպես ասում, իմ Տերը այդպես ասում, դուք մեռած եք, թեև ապրում եք, որովհետև ես եմ կյանքը, եւ այս կյանքը դուք ձեր մեջ չունեք, դուք այծերի այդ խմբի մեջ եք, որոնք ապրում են իրենց ուզածով, որոնք մի օր գորալու են խաչեք Քրիստոսին, դու գառների խմբի մեջ չես, որ ապրում է իր հովի ուզածով։ Եթե միայն լսենք, թե ինչ է ասում Քրիստոս Տերը ինքն իր մասին, այո, անհնարին է անտարբեր մնալ նրա խոսքերի հանդեպ, մարդը կամ հավատում է այդ խոսքերին, կամ մերժում այդ խոսքերը, մարդը կամ հավատում է եւ դառնում նրա աշակերտը, կամ հայտնվելու է այն խմբի մեջ, որոնք ի վերջո Քրիստոսից հիասթափված գոռում էին «Խաչեք, խաչեք նրան»։ Որ խմբի մեջ ես դու։ Այսօր նա ուզում է քո կյանք մտնել, էշի վրա նստած, հեզ ու խոնար, քո տաճարը մաքրող թագավոր, ոչ թե քո ցանկությունները կատարող, այլ քո տաճարը մաքրող, քեզ խաղաղություն տվող թագավոր, արդյոք կընդունես նրան, արդյոք կընդունես նրա բերած խաղաղությունը։ Այո, վաղը նա գալու է որպես ձիու վրա նստած թագավոր եւ դատելու է աշխարհը, բայց այսօր ժամանակն է, որովհետեւ ինքը հեզությամբ գալիս է, որպեսզի մեզ պատրաստի դատաստանի օրվան, որպես դատավոր, մի օր նա բաժանելու է ոչխարներին այծերից, եւ այն, որ մենք այսօր ասում ենք «Փառքես Տեր Հիսուս, ալելույա, Հովսաննա», դա դեռ չի նշանակում, որ մենք ոչխարների խմբի մեջ ենք։ Գիտեք ինչն է, իր ձայնը լսելը եւ հնազանդվելը, ամեն զոհից առավել Աստծո կամքը լսելը եւ նրան հնազանդվելը։ Իսկ եթե մենք ապրելու ենք մեր ուզածի պես, երբ հարմար է կհնազանդվենք, երբ հարմար չի, կներես Տեր Աստված, բայց չենք կարող, սա այծերի հոգեբանությունն է, նա քո թագավորն է արդյոք, նրա կամքը կատարելը արդյոք քո առաջնային փափագն է, սուրբ, անմեղ, Աբրահամից առաջ եղող Քրիստոսը, Ալֆան եւ Օմեգան, սկիզբը եւ վերջը, Եսայան ասում է, որ ինքը խաղաղության իշխանն է, հավիտենության հայրը, հզոր Աստված, աշխարհի լույսն է նա, կյանքի հացն է նա, ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքն է նա, փրկության դուռն է, բարի հովիվն է, երկնքի թագավորը, որ այցելում է մեզ, նա այսօր ուզում է, որ մենք մեր կյանքի մեջ ընդունենք նրան։ Ով է Քրիստոս Տերը քեզ համար եւ ինչ ես սպասում նրանից։ Ես առաջարկում եմ ոտքի կանգնենք ու մեր գողության աղոթքը բարձրացնենք մեր Տիրոջ։ Ես ուզում եմ, որ յուրաքանչյուրս մեր կյանքում հստակ որոշում կայացնենք, ի վերջո, ով է Քրիստոս Տերը մեզ համար։ Եվ սա մեր որոշումներից է երևալու, սա հետագա մեր կյանքից է երևալու, մենք կամ ընդունում ենք նրան, կամ
մեր շունը։ Մենք կամ նրա աշակերտների խմբի մեջ ենք, կամ նրան խաչողների խմբի մեջ։ Մի բան հիշենք, չեզոք վայր, չեզոք վերաբերմունք Քրիստոսի հանդեպ գոյություն չունի։ Տեր Իսուս, շնորհակալ ենք քո ներկայության համար, շնորհակալ ենք քո խոսքի համար, շնորհակալ ենք, որ կրկին և կրկին քո սերը ստիպում է, որ դու գաս մեր Երուսաղեմը որպես հեզ ու խոնար թագավոր։ Եվ քանի դեռ չի եկել դատաստանի օրը, դու այդպես հեզ ու խոնար գալու ես, թակելու ես մեր դռները, թակելու ես նրանց դռները, ովքեր քեզ չեն ճանաչում, թակելու ես նրանց դռները, ովքեր քեզ ճանաչում են, բայց ընկած են, թակելու ես նրանց դռները, ովքեր սառել են հավատքից, թակելու ես ու ասելու ես, երանի թե բացես, և ես ներս կմտնեմ և ընթրիկ կանեմ քեզ հետ։ Ահա մեր հեզ ու խոնար թագավոր, ես որպես քո ծառա աղոթում եմ քո ժողովրդի համար, որ բացվեն մեզանից յուրաքանչյուրի հոգևոր աչքերը, և մենք մեր կյանքի խավարի մեջ ընդունենք քեզ, որ աշխարի լույսն ես։ Մենք մեր հոգևոր սովի մեջ ընդունենք քեզ, որ երկնքից իջած հացն ես։ Մենք որ մոլորված ենք կյանքի տարբեր արահետների մեջ, ընդունենք քեզ, որ բարի հովիվն ես, որ քո կյանքը դնում ես քո ոչխարների համար։ Ընդունենք քեզ, որ դուրն ես փրկության, որ միակ ճանապարհն ես դեպի Հայրը, որ հենց դու ես ճշմարտությունը և կյանքը։ Ընդունենք քեզ, ոչ թե մեր շահի համար, այլ քո ով լինելու համար։ Ընդունենք քեզ, ոչ թե մեր նպատակներ իրականացնելու համար, այլ քո ծառան դառնալու և քո նպատակները իրագործելու համար։ Ընդունենք քեզ, Տեր, ապաշխարություն դուր քո ժողովրդին։ Ալելույա։ Ես հավատում եմ հրաշքներին, տեսնում եմ զորություն, սիրում եմ քեզ, միակ Աստված, քեզ նոր եմ ես փրկված, տեսնում եմ Քրիստոսի ուղին, հրաշքներով I'm